Δεν κυβάρθα παιδιά μου, είπαν τη στέλνω χαμάρ, στα και στέλνω χαμάρ. Կադաստրային արժեքները որ դուք նշեցիք, խոսքը այն ժամանակվա կադաստրային արժեքների մասին, այո։ Այո, իհարկե։ Հիմա անհամեմատաբելի բարձր է։ Այո։ Երկրորդ հարցը, այսօր ո՞ւմ են պատկանում այդ հողակտորները, ես լավ չհասկացա։ Այն անձանց, ում մասին ես նշեցի, Էդգար Արշակյանին եւ Արմեն Հակոբյանի հետ փոխկապակցված Նորայր Կարապետյանին։ Բայց մեկը գրավադրված է մի հողամասը։ Գրիգորի Խաչատուրովի փաստացի պատկանող գույքը, այո, Նորայր Կարապետյանինը իր անունով է։ Մի անջատեք բարձրախոսը, դուք իմարտապետյան, սպասեք, падգամավորը վերջացնի հարցը, որ ցենց բան չվերածվի, էլի երկխոսության։ Ինձ թվաց հարցը ուղղակի։ Չէ, թող վերջացնի, պարոն Ղազարյան, վերջացեք, քնդրեմ։ Падգամավորների բարձրախոսները մի անջատեք, միչև ես չասեմ։ Եթե Սերյան Օհանյանը ներկայանար ձեզ կամ մարմնին համապատասխան եւ ընդուներ իր մեղքը, ենթադրենք, եւ խնդրեր վաղեմության ժամկետ կիրառել, ի՞նչ տեղի կունենար։ Մենք վաղեմության ժամկետի կիրառման հիմքով իր նկատմամբ բնականաբար քրեական հետապնդում չէինք հարուցի, բայց քննությունը կշարունակեինք արդեն այս փաստն ունենալով մեր գործի նյութերում այլ անձանց վերաբերյալ, որովհետեւ ստեղ մի անձ չի, միայն Սերյան Օհանյանը չի։